իրականությամբ։ Ըստ էության տեղի է ունենում նորից գաղութ։ Խնդրում եմ խոսեք ըստ օրակարգի մասին։ Ելույթ օրակարգի հետ կապչումի անջատել խոսափողը։ Անջատել խոսափողը։ Վլադիմիր Պուտինի այցի վերաբերյալ Զարուհի Փոստանջանի դիտարկումները հանրապետական Էդվարդ Շարմազանովին օրակարգային չթվացին, եւ նա ժառանգություն խմբակցության ղեկավարին արգելեց միտքն ավարտել։ Փոստանջանը փորձում էր ասել՝ Պուտինի այցը Հայաստանի գաղութացման վկայությունն է։ Ազգային ժողովի նիստը ընդդիմադիրների հայտարարություններով սկսեց։ Նրանք ազգային ժողովի նախագահից պահանջեցին միջամտել բերման ենթարկված ակտիվիստների ազատ արձակման հարցին։ Նախկին արտգործնախարար Ալեքսանդր Արզումանյանի խոսքով սահմանադրությունը կոպտորեն խախտվում է, եթե կան մարդիկ, որոնք դրոշներով կարող են ողջունել Պուտինի այցը, ինչու չեն կարող այդ այցի դեմ բողոքողներ լինել։ Ոստիկանությունը փորձ է ձեռնարկել ներխուժելու ակտիվիստներից մեկի տուն, որը բոլոր այն օրենքների, որ ձեր գլխավորության օրոք ընդունվել են, կոպտի խախտում է։ Պետք է լինի դատական որոշում։ Զարուհի Փոստանջանը պնդեց, որ պետական ծառայողներին իրենց կամքին հակառակ են ստիպում փողոցներում Պուտինին ողջունել։ Եվ այդ մարդիկ համաձայն չեն նրան դիմավորելու, բայց քանի որ հանդիսանում են պետական ծառայության մեջ գտնվող անձինք նրան ստիպել են, որպեսզի նրանք դուրս գան փողոց։ Նիկոլ Փաշինյանն ասաց, բերման են ենթարկվում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և պետական արժանապատվության համար պայքարող քաղաքացիներ։ Ակտիվիստներին ուղղակի բերման են ենթարկվում ոչ թե իրենց կատարած գործողությունների տրամաբանությամբ, այլ ուղղակի ուրիշներին ահաբեկելու համար և Հայաստանի Հանրապետությունում քաղաքացիական ակտիվությունը ճնշելու համար։ Խնդրին անդրադառնալ խոստացած ազգային ժողովի նախագահն ավելի ուշ հայտարարեց, որ միայն բերման ենթարկված անձինք կան, ձերբակալվածներ չկան, թեև ընդդիմադիրները ձերբակալությունների մասին չէին խոսել։ Ազգային ժողովի հանրապետական պատգամավորների կարծիքով այս պատմական օրը նկատի ունեն Վլադիմիր Պուտինի Հայաստան այցելությունը, ողոքի ակցիաներով չարժե խամրեցնել։ Չեն ուզում, թող դուրս չկան, դարպես ես կարծում եմ, որ հարիս չէ։ Հանրապետական Ալեքսան Պետրոսյանը մեր Եվրոպա չգնալու հարցում Պուտինին մեղավոր չի համարում։ Հայաստանը փոքր երկիր ելնելով չի կարող աշխարի բոլոր երկրներ միաժամանակ գնա։ Բոլոր երկրներում էլ հասարակական կարգի խախտմանը համապատասխան ոստիկանական գործողություններ են հետևում։ Ակցիաների ծրումն արդարացրեց Կարեն Ավաքյանը։ Մտահոգված կլինեմ այն ժամանակ, երբ որ հակաօրինական գործողություններ լինեն։ Ինչպես հանրապետականը դաշնակցությունն էլ կարծում է, Պուտինի այսօրվա այցը պատմական նշանակություն է ունենալու։ Աշխարհաքաղաքական իրադարձությունը, եթե մենք մոռանում ենք, սկսում է այսպիսի աժոտաժներ առաջանալ, զգացական հարցադրումներ առաջանալ, ինչի Պուտինին այսպես դիմավորեն, այնպես դիմավորեն։ Դե բնական չի, որ եթե մենք այդ խնդիրն ունենք, մենք բնականաբար այդտեղ գլխավոր մեր գործընկերը այսպես այս պրոցեսի մեջ Ռուսաստանն է, ուրեմն պետք է ամեն ինչ անենք, որ այդ հարաբերությունները ամենասերտ, ամենաբարի դրացիական և ամենառազմավարական նշանակությունը ձեռք բերեն Հայաստանի համար։ Ես սա համարում եմ ստեղծված իրավիճակում միակ հնարավոր շարունակությունը, որտեղ նվազագույնը մեր լինելության անվտանգության խնդիրը պետք է լուծվի։